3 տասնյակ տարուց ավելի է ապրում է հայրենիքից հեռու։ Հեռավորությունն ու տարիները բազմապատկել են նրա սերն ու կարոտը հայրենիքի հանդեպ։ Լևոն Քիրաջյանի եկամտի մի մասը 30 տարի շարունակ նվիրաբերվում էր հայրենիքին, իսկ մայիսյան երատոնը պարտադիր մեզ հետ նշում։ Հիմա էլ Արցախում է, բայց այս անգամ այլ օրակարգով։ Ես գալիս էի Հաղթանե Գևորգ արդի, շնորհավորում ենք ոն ենգանում դրի ղեկավարների հետ, Հաղթանե Գևորգ համար ենք գալիս Շուշիի բանը, դրա համար ենք գալիս։ Արցախյան երրորդ պատերազմի մասին լուրը, ինչպես եւ հազարավոր մեր սփյուռքահայր հայրենակիցների համար ծանր հարված էր, ասում է։ Օրեր ու ժամեր էր հաշվում հայրենիք այցելելու համար։ Հիմա բնավորությանը հատուկ նկատում է բարին ու դրականը, ասում է, ուրախալի է, որ վիրավոր Արցախում այսքան մարդ է տեսնում։ Պատերազմը ես իսկականից զգացի շատ վատ տարա, որ լսա երգի, անընդհատ ամեն վարկյան գիշերցերիք չեմ քնել հանայել եմ ասես։ Խաղաղություն ենք ցանկանում եք մեր երկրին, ուրիշ ոչ մի բան։ Ես ուրախ եմ, որ այսքան մեքենաներ եմ դնում, ժողովուրդ եմ դնում, յանի ոչ մեկը չսատմի, լավ այրնելու, հավատացեք, բոլորս պիտի հույսով ապրենք, ուժեղանանք, մեր երկիրը ուժեղացնենք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող Լևոն Քիրաջյանը չի դասվում հարուստ հայերի շարքին։ Չնայած աշխատանքն այնտեղ այնքան էլ շահութաբերչ է, այնուամենայնիվ յուրաքանչյուր ամիս նախկինում աշխատավարձից, իսկ այսօր արդեն թոշակից $420 է փոխանցում Հայաստան համահայկական հիմնադրամին Արցախի ու Հայաստանի զարգացման համար։ Մենք միշտ կանենք մեր Արցախի ու Հայաստանի կողքին եւ բոլոր մասնակցենք օգնության համար։ Հիմա պիտի ավելի շատ օգտակար լինենք մեր երկրին, Ղարաբաղին, Հայաստանին, որ օգնում եմ, ես գիտեմ, մենք պատերազմը հաղթել ենք, եթե չօգնեմ, չէ, կնշանակի ես դիրքից էլ փախնում եմ։ Վերջին տարիներին հիմնադրամների հանդեպ հանրության անվստահությունը չի փոխել Լևոն Քիրաջյանի դիրքորոշումը։ Նա չի կորցրել հավատը, հայրենիք այցելելուն պես էլ գնում է շրջաններ, ծանոթանում կատարված ու կատարվող աշխատանքներին։ Ես ամեն տարի, որ գալիս եմ, գնում նայում եք շինարարությունները, գամուշները, փողոցները, քալբաճարի, դպրոցները, ամեն ինչը։ Ես դիտում ձերն եմ, որ հել այդ մեր ջնջի գումարով 10 միլիոն փող ենք հավաքում, Ամերիկայում մի հատ դպրոց սակեն 30-50 միլիոն է։ 10 հատ դպրոց են սակում այդտեղ։ Մի 10 միլիոնով։ Ճանապարհներ ենք ծեմ, ջուր ենք քաշում, ամեն ինչ են, չէ՞։ Այդ ո՞նց այդ փողը վերջի ասեմ, լավ են հասնում այդտեղ։ Իր այլազգի ծանոթ ընկերներին միշտ պատմում է Արցախի ու Հայաստանի մասին, ասում է, դա եւս օգնում է ճանաչելիության բարձրացմանն ու հիմնադրամների խողովակներով աջակցության մեծացմանը։ Ամեն մարդ պիտի պարտավոր ամեն մարդ մեկին ծանոթացնի, որ բոլոր իմանան, թե Արցախը ինչ է։ Ինչպես պատերազմի օրերին, այնպես էլ այսօր Հայաստան-Արցախ սփյուռք եռամիասնությունը շարունակում է ամուր մնալ։ Հայրենանվեր առաքելություն իրականացնելու համար էլ պարտադիր չէ ֆիզիկապես լինել այստեղ, վստահ է Լևոն Քիրաջյանը։ Պարզապես ցանկություն է պետք, իսկ օգնել ցանկացողների համար հնարավորությունները լիուլի են։ Էրիկ Հակոբյան, Արցախ լրատվական։